Հողնեն մուտքը, շնորհակալություն։ Արգելի գործընկերներ, մենք Փաթեթի առաջին ընթերցմամբ քննարկումն ավարտեցինք եւ այժմ պետք է մեր քվեարկությամբ դիրքորոշում ցուցաբերենք։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության բնակչության սանիտարահամաճարակային անվտանգության ապահովման մասին օրենքում փոփոխություն եւ լրացումներ կատարելու մասին եւ գից ներկայացված օրենքների նախագծերի Փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կոմ 80-28 0 որոշումն ընդունվել է։ Արգելի գործընկերներ, այս պահից սկսած դուք ունեք 3 ժամ գրավոր առաջարկներ ներկայացնելու համար, որից հետո հանձնաժողովը ունի 3 ժամ իր եզրակացությունը տալու համար, գիտեք, չենք